Սաղաթելյանի խափանման միջոցը փոխվեց տնային կալանքով, ձեզ համար սպասելի էր թե ոչ, որովհետև մեղադրող դատախազը առաջարկեց միջնորդեց 3 ամսով երկարաձգել կալանքը։ Օրենքի ու իրավունքի առումով ես ակնկալում եի, որ պիտի վարչական հսկողություն լինի։ Մի շարք այլ հանգամանքներ հաշվի առնելով իհարկե հնարավոր էր, որ ընդհանրապես երկարացվեր կալանքը, բայց ոսկե միջինը դատարան ընտրեց, այնուամենայնիվ տնային կալանք կիրառեց, որ իմ կարծիքով ավելի խիստ խափանման միջոցներ կան, այս գործով կարող է լինել, բայց մի առավելություն կա, որ հաղորդակցման արգելք չեղավ։ Միակ սահմանափակումը, որ կիրառվեց, դա հանրային խոսքներ գրավոր կամ բանավոր եղանակով։ Այսինքն, օրինակ, հյուրեր ընդունել կարող է, ռասազանգեր ընկերներին կամ այլ անձանց կարող է, ինտերնետից օգտվել կարող է, բայց օրինակ Facebook-ում որևէ բան գրել չի կարող։ Այսքանն էր։ Հանրային խոսք ասելով եւ գրավոր եւ բանավոր, հենց դա նկատի ունենք, հարցազրույց չի կարետավ, գրառումներ չի կարող անի եւ այլն։ Ես ակնկալում եի ավելին, դատարան ընտրեց, այսպես ասած, երևի իր համոզմամբ ոսկե միջինը։ Շնորհակալ ենք։ Live News-ի հարգելի հետևորդներ, այսքանով ավարտում ենք մեր ուղիղ եթերը Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատարանից Ավան